Բնության համաշխարհային հիմնադրամի հայաստանյա մասնաճյուղի գլխավորությամբ անցկացվեց Հայաստանում էկոմիջածքների ստեղծման ծրագրի երկրորդ փուլի ազգային խորհրդատվական խմբի նիստը։ Բնության համաշխարհային հիմնադրամի ու ՀՀ շրջակա միջավայրի նախարարության ջանքերով նախաձեռնված և Գերմանիայի կառավարության կողմից ֆինանսավորվող ծրագիրը իրականացվում է 2015 թվականից։ Այս ընթացքում հսկայածավալ աշխատանքներ են կատարվել Հայաստանի 3 մարզերի՝ Արարատի, Սյունիքի և Վայոց ձորի 30 գյուղական բնակավայրերում։ Կենտրոնացնելով տեղի բնակության ուշադրությունը վնապահպանական խնդիրների վրա, 10 բնակավայրերում համայնքի մասնակցությամբ սկսել են իրականացվել երկարաժամկետ 5-ից 10 տարիների ծրագիր, որոնք կավարտվեն 2025-ից 2028 թվականների ընթացքում։ Երկրորդ փուլի շրջանակում թարմացվել են Սիսիան, Վայք, Եղեգիս, Արարատ համայնքների հետ նախկինում կնքված համաձայնագրերը։ Ծրագրի շահառուների ցուցակում ավելացել են ևս մի քանի բնակավայրեր։ Ծրագրի ընթացք այնպես է, որ շատ համայնքներ արդեն ուզում են տարածքներ մեծացնել և օրինակի համար Սիսիանի խոշորացված համայնքում ավելացել է շաղատ բնակավայրը, Վայքում ավելացել է ZDA համայնքը և իհարկե Եղեգիսում ավելացել են Հերմոն ու Շատին բնակավայրերը։ Աշխատանքների նախնական փուլում իրականացվել է Կովկասյան ընձառյուծի հայկական մուֆլոնի, բեզուարյան այծի և գոր շարչի ապրելավայրերի քարտեզագրում և կենդանիների գույքագրում։ Այնուհետև Էկոմիջանսկի ծրագրի ներքո Թիրախային համայնքների կողմից ստեղծվել են բնապահպանական տարածքներ, մոտ 37,000 հեկտար ընդհանուր մակերեսով։ Համայնքներում ընտրվել են 12 խնամակալներ, որոնք զբաղվում են վայրի կենդանիների մշտադիտարկման աշխատանքներով և նրանց պահպանությամբ։ Խնամակալներն անցել են հատուկ վերապատրաստում, միաժամանակ նրանց տրամադրվել են ամենագնացներ, համապատասխան սարքավորումներ, համազգեստ և անհրաժեշտ այլ իրեր։ Բացի այդ, աշխատակիցների համար ստեղծվել են գրասենյակային պայմաններ։ Աշխատանքների արդյունքում ստեղծվել են անվտանգ միջանցքներ կենդանիների տեղաշարժի համար, ինչի շնորհիվ էականորեն ավելացել են ընձառյուծների, բեզուարյան այծերի և գոր շարչերի գլխաքանակը։ Բնության համաշխարհային հիմնադրամի հայաստանյա մասնաճյուղի տնօրեն Կարեն Մանվելյանը Ֆրինյուզի հետ զրույցում նշեց, թե ծրագրի իրականացման համար մինչև այժմ որքան գումար է ծախսվել և դեռ որքան պետք է հատկացվի։ Առաջի փուլում մոտ 1,200,000 եվրոյի չափ համաձայնագրեր ունենք 5 տարվանից մինչև 7 տարի ժամանակահատվածի համար։ Հիմա այն, որը 5 տարով էր երկարացեքում ենք, հա, մինչև 28 և 30 թվականը։ Երկրորդ փուլում մոտավորապես նախատեսում ենք 2,000,000 եվրոյի ներդնում։ Ծրագրի երկրորդ փուլի իրականացումը ֆինանսավորում է նաև Շվեյցարիայի կառավարությունը։ Ծրագիրը նպաստում է կենսաբազմազանության պահպանությանը և հողերի կայուն օգտագործմանը, առանց նվազեցնելու տեղի գյուղական բնակության եկամուտները։ Նարեկ Արուշանյան, Հայկ Գևորքյան, Ֆրինյուզ, Ազատ Լուրեր։